Բարի երկու հարգելի բարեկամներ, շնորհակալ ենք, որ մնացիք մեզ հետ, հաղորդում հաղորդաշարը սկսվում է հենց հիմա։ Ոչ հենց հիմա կարող եք search like an agent այցելելով aramkarsyan.com եւ այնտեղ սխմելով search like an agent կոճակը կարող եք դուք նույն տները տեսնեք շուկայի մեջ ինչ որ մենք բրոկերներս եւ agent-ներս ենք տեսնում այցելեք aramkarsyan.com եւ այնտեղ կարող եք սխմելով search like an agent կոճակը ձեր ինֆորմացիան դնեք եւ որից հետո ձեզ կուղարկվի հատուկ ձեր անձնական username եւ password-ը, ստուգեք ձեր email-ը եւ մեկ-մեկ կարող է spam folder-ի մեջ գնացած լինի, ուստի ուշադիր եղեք եւ իհարկե այդ ձեր անձնական username password-ով կարող եք մտնել եւ տեսնել թե ինչ տներ կան դնելով ձեր ցանկացած շրջանում, ցանկացած գնի տունը, քանի bedroom, քանի bathroom եւ այդ ամենը հնարավոր է ձեզ ծրիաբար, դա իհարկե մի գործիքներից մի քանի գործիքներից մեկն է որ ձեզ առաջարկում ենք մեր website-ի շնորհիվ aramkarsyan.com այցելելով կարող եք search like an agent հիմա ձեր iPad-ներով, iPhone-ներով կամ laptop-ներով կարող եք մտնել եւ գրանցվեք եւ տեսնեք թե ձեր շրջանում ինչ տներ են վաճառվում իսկ այս շաբաթ ինչպես գիտեք մենք ձեզ բերում ենք անշարժ գույքի real estate-ի նորություններ, որպեսի ավելի քաջատեղյակ ձևի կարողանաք որևէ գործարքի, թե եթե մտածում եք ձեր տունը վաճառեք, տեսնեք ձեր շրջանում ինչ է կատարվում եւ իհարկե եթե մտածում եք տուն գնելու ինչ քայլեր պետք է առնեք եւ սա ամենաճիշտ ձևն է, որ կարողանաք մտնեք, տեսնեք թե այդ շրջանի, որ շրջանում որ դուք տուն եք մանգալիս, ինչ արժեն տները եւ ինչ կարող եք սպասեք երբ շուկա մտնելու եւ այս շաբաթ իհարկե պետք է խոսենք մեր տան գնորդների հետ որ թե ինչ քայլեր 4 ինչ ճիշտ քայլեր պետք է առնեք որ կարողանաք տան տեր լինեք ճիշտ քայլերով որ առանց քաշք շուկի իսկ մեր գնորդների համար իհարկե պետք է խոսենք թե ինչպես իրենց տունը շուկա դնեմ եւ ինչպես վաճառեմ, ինչն է ճիշտ քայլերը եւ պետք է բերենք ձեզ իհարկե անշարժ գույքի նորություններ, թե ինչ կատարվեց այս 3 արդեն 40-ամյակը վերջացավ, արդեն մտանք մարտ ամիսը եւ ինչպես ինչ նորություններ կան անշարժ գույքի շուկայի մեջ եւ իհարկե ունենք 2 գեղեցկուհիներ այս շաբաթ, որոնք դեռ շուկայում չեն, շատ կներեք անցած շաբաթվա այդ տները, որ ցույց տվեցինք, մինչև ցույց տվեցինք, արդեն վաճառված էին Բրբենկի, թե Բրբենկի կոնդոմինիումը եւ թե Ալթադինայինը, տները շատ արագ են վաճառվում, ուստի եթե հետաքրքրված եք, ուշադիր նայեք, կվերադառնանք եւ կշարունակենք եւ ինչպես ասացի, Granada Hills-ում տուն ունենք, որ դեռ շուկա մտած չի եւ ունենք Glendale College-ի 91206, եթե ծանոթ եք այդ zip code-ում, գեղեցկուհի ունենք, ուստի կվերադառնանք եւ մի քիչ դրա մասին ավելի կխոսենք, մնացեք մեզ հետ։
Շարունակում ենք մեր հաղորդումը, հարգելի բարեկամներ, ինչպես ասեցինք, երկու նոր տներ ունենք այս շաբաթ, որ դեռ շուկայում չեն, ունենք Գլենդելի շրջանում, College Hills-ում, եթե ծանոթ եք, գեղեցիկ մեծ տուն է, մոտ 2900 square feet, եւ փուլ ունի, եւ իհարկե ջակուզի էլ ունի, եւ շատ տարբեր ուրիշ գեղեցկուհիներ ունենք, բայց հատուկ այս շաբաթ պետք է ձեզ ցույց տանք Գլենդելի եւ Granada Hills-ի տները, որ դեռ շուկայում չեն։ Ինչպես եք տունը գնում, եկեք այսօր խոսենք հենց դրա մասին, տան գնորդներին ինչ է պետք այսօր առաջի հերթին։ Առաջին քայլը ձեր անելու անպայման ձեր loan approval-ի վրա պետք է աշխատեք։ Դա մեկ օրվա բան չի, պետք է պատրաստվեք, եթե որոշում եք տուն առնեք, մոտ 2-3 ամիս առաջ պետք է պատրաստվեք։ Սա շատ ճիշտ ժամանակն է, որ հիմա զբաղվեք այդ հարցով, քանի որ ձեր tax-երը դեռ file չեք արել։ Ձեր իհարկե income tax-ի մասին է խոսքը։ Ուստի հեռաձայնեք, խոսեք մեզ հետ, ես ձեզ կօգնեմ, որպեսզի կարողանաք ճիշտ ծեվի ձեր tax-երը file անելու, որպեսզի կարողանաք դուք որակավորվեք loan-ի համար։ Արդեն կարող ենք հենց հիմա սկսենք պատրաստվել։ Մեծ գնումներ մի կատարեք, after list մի արեք կամ մի գնեք մեքենա ֆինանսավորումով, որովհետև ամեն ամսե վճարը պետք է դրա համեմատ ձեր եկամուտը բարձր լինի, որպեսզի կարողանաք որակավորվեք loan-ի համար, եւ այն անձիկ, ովքեր որ ցանկանում են մեքենա գնել, առաջինը տունը գնեք, հետո նոր մեքենան գնեք, դա ավելի ճիշտ քայլ կլինի։ Իսկ երկրորդ քայլը, իհարկե, պետք է ձեր down payment-ի հարցը նայվի։ Բացի եկամուտից պետք է նայենք, թե down payment-ը ինչքան եք տնում, եւ եթե դուք self-employed եք, սա էլ նշեմ, որ self-employed-ը ընդհանրապես, եթե self-employed չեք, երկու տարվա tax return-ներ են ձեզ պետք, որպեսզի որակավորվեք ֆինանսավորման համար։ Եվ երկու տարի պետք է ցույց տաք սա W2 աշխատողների, նրանք ովքեր W2 են ստանում, աշխատավարձ են ստանում, պետք է երկու տարի նույն գործի վրա եղած լինեք, ուստի եթե չեք, պետք է երկու տարին լրանան, նոր կարողանաք ֆինանսավորումով զբաղվեք։ Եվ նոր loan program-ներ են դուրս գալիս, արդեն լսում եմ, որ 5% down payment-ով կարող եք այսօր տուն գնել ցածր FICO score-ով, մինչև 660 FICO score-ով կարող եք տուն գնել։ Իհարկե նախընտրելի է ձեր համար, որ 20% down դնեք, որտեղ ձեր payment-ը ավելի ցածր կլինի, բայց եթե 20% down payment չունեք, նոր program է դուրս եկել, որ կարող եք 5%-ով առանց PMI insurance-ի, որ մի քիչ հետո դրա մասին է պետք է խոսենք, թե ինչ է PMI insurance-ը, եւ այն անձինք, ովքեր որ արդեն ֆինանսավորումով գնել են իրենց տունը եւ PMI ունեն, արդյոք արժի այսօր վերաֆինանսավորեն, թե չէ, այդ հարցն էլ պետք է պատասխանենք, բայց կարևորը մեր գնորդների համար, նրանք ովքեր որ շուկային ուզում մտնեն եւ տուն գնեն, ձեր down payment-ը պետք է source արվի, պետք է տեսնենք, թե ձեր down payment-ը որտեղ է, եթե ձեր account-ում չի 2 ամիս, ուրեմն պետք է դա ինչ-որ մի տեղից նվիրատվություն ստանաք դուք, մեկը ձեզ նվեր պետք է տա, որպեսզի կարողանաք որակավորվեք, եւ իհարկե հաջորդ քայլը ձեր credit-ն է, ձեր credit-ն էլ պետք է նայենք, թե ինչպես, ինչ վիճակի է ձեր credit-ը, եթե ամսե վճարները շատ են, դա էլ պետք է նայվի, որպեսզի եկամուտը եւ ձեր ընդհանուր ամսե վճարները համընկնի իրար հետ, որպեսզի կարողանաք դուք որակավորվեք loan-ի համար, եւ շատ կարեւոր է, նորից եմ կրկնում, որ ձեր ամսե վճարները ինչքան հնարավոր է ցածր պահեք, եւ կարող որպեսզի շատ մեծ եկամուտ ցույց տաք, գիտեք ինչքան շատ մեծ եկամուտ եք ցույց տալի, դրա համատել tax-ը եք վճարելու, դա սա չի նշանակում, որ ինչ որ ձեր եկամուտը պետք է պակաս ցույց տաք, բայց իհարկե պետք է որ ճիշտ ծեվի ձեր tax-երը file արվի, ուստի դեռ եթե ձեր հաշվապահին էլ տեսել եք արդեն ձեր tax-երը, finalize մի արեք, վերջակետ մի դրեք, մինչև մեր հետ չխոսեք, տեսնենք, թե ինչ է ձեր tax-երի վիճակը, եթե W2 եք, 2 տարվա tax return-ը, tax return-ը պետք,
Եվ եթե 20% down եք ուզում դնեք տուն գնելու համար եւ դուք self-employed եք, անպայման պետք է նայենք եւ կարող ենք մեկ տարվա tax return-ով, որ 2013-ը դեռ որ file չեք արել, դրանով կարող եք մեկ տարվա tax return-ով տուն գնեք, ուստի խոսեցեք մեզ հետ, մենք կօգնենք ձեզ, որպեսզի այդ ամեն քայլերը առանց քաշքշուկի, առանց անակնկալների, որտեղ շատ կարևոր է escrow մտնելը հեշտ է, բայց escrow փակելը գործ է պահանջում, ուստի որպեսզի սահուն ընթանա այդ գործարքը, պետք է դուք ամեն ինչը պատրաստ ունենաք, մենք ոչ թե pre-approval-ի նամակ կարող ենք ձեզ հանձնենք, այլ ձեր loan approval-ը կարող ենք ձեզ հանձնենք, դուք արդեն պատրաստ կլինեք, ձեր loan-ը approve եղած պատրաստ, դա նշանակում է դրամը պատրաստ է, ուղղակի պետք է հաջորդ գործարքները կատարել, տունը գտնել, offer-ը գրել եւ երբ որ ընդունվեց ձեր offer-ը, արդեն ձեր գործը սահուն կգնա։ Ոստի խոսեցեք մեզ հետ եւ մենք կօգնենք ձեզ այդ հարցում։ Հիմա այս տունը նայեք նորից, երկու տուն ունենք այս շաբաթ ձեզ ցույց տալու, որ դեռ շուկայում չեն եւ սա հատուկ մեր հաճախորդների համար է, նրանք են ովքեր որ մեզ հետ արդեն loan approval ունեն։ Ոստի նայեք այս տները, կվերադառնանք եւ կշարունակենք։ Շարունակում ենք մեր հաղորդումը, հարգելի բարեկամներ, ուզում եմ մի քիչ նորություն տամ, որովհետև շաբաթվա մեջ հաճախորդների կամ ծանոթների հետ, որ խոսում, առաջի հարցը նա է, շուկան արդյոք դանդաղել է, թե ոչ։ Ես էլ ասում եմ, որ ոչ, որովհետև գործի մեջ ենք, տեսնում ենք ինչ է կատարվում, դեռ պաշարը ցածր է, մոտ 2 ամսվա պաշար կա շուկայի մեջ, առողջ շուկան ընդհանրապես 6 ամսվա պաշար պետք է ունենա, և տները շատ արագ ձևի վաճառվում են, որ սպասվում է, որ այս տարի մոտ 5-ից 10% պետք է տանգները բարձրանան, և ինչպես հայտարարում ենք 2012-ից մինչև 13 թվի ընթացքում տանգները շատ մեծ բարձրացում տեսանք, մոտ 20-ից 25% տանգները բարձրացան, ուստի եթե կասկածում եք, թե ինչ-որ անկում է սպասվում անշարժ գույքի շուկային, ես ձեզ ասում եմ, որ ոչ, պատրաստ է շուկան ձեզ համար, ճիշտ ժամանակը գնելու այն ժամանակն է, երբ որ դուք պատրաստ եք, ինչքան շուտ գնեք, այդքան շուտ կսկսեք ավելի արագ ձևի, կսկսեք ձեր equity-ն build անել, ձեր capital-ը build անել, իսկ ըստ report-ների համաձայն, լրերի համաձայն, այս հունվարից մինչև այս ամիս, մարտ ամիսը, որ ընդհանրապես անշարժ գույքի շուկան դանդաղում է, որովհետև այդ դա կոչվում է դանդաղ շրջան, ռեկորդային թվերով տները վաճառվեցին, մոտ 10% ընդհանուր սպասումից էլ ավել տներ վաճառվեցին, ուստի եթե դա ձեր համար հարց էր, ձեր հարցին պատասխանում եմ, որպեսի ավելի քաջատեղյակ ձևի
մոտենաք եւ կարողանաք ճիշտ որոշումներ կայացնել, որոշումը ձերն է։ Շատ արագ ձևի անցնենք մեր այս շաբաթվա interest rate-երին, որտեղ ժամանակը թռնում է, ուզում եմ ձեզ ավելի արագ ձևի ծանոթացնեմ այս շաբաթվա interest rate-երի հետ, ինչպես գիտեք, սա Freddie Mac-ի website-ի հիման վրա է։ Դուք էլ կարող եք այցելեք freddiemac.com եւ այնտեղ ամեն շաբաթ ընդհանրապես ուրբաթ օրերը ցույց են տալիս, թե interest rate-երը ինչ վիճակ կրեցին 30 տարին, սա nationwide ամերիկայի մասշտաբով 30 տարին փակվեց 4.37%, 15 տարին 3.39%, իսկ 5 տարին, որը 5 տարվա ֆիքսված լոն է, սա 5 տարվա լոն չէ, ուղղակի interest rate-ը ֆիքսված է 5 տարով, դա փակվեց 3.5%-ով, եւ ով է այս interest rate-երը վերցնում, ընդհանրապես այն անձինք, ովքեր որ 5 տարվա մեջ այդ տունը վաճառելու են կամ ինչ-որ ուրիշ պլաններ ունեն։ Իսկ մեր արեմտյան շրջանում, ինչպես միշտ, մեզ շատ են սիրում եւ interest rate-երը ավելի ցածր էին, 30 տարին փակվեց 4.32%, 15 տարին 3.31% եւ 5 տարին 2.83%։ Եվ իհարկե այս rate-երը, որ համեմատենք անցած շաբաթվա հետ, կտեսնենք, որ rate-երը մի քիչ բարձրացան national average-ի, ընդհանուր ամերիկայի մասշտաբի interest rate-երի հետ համեմատելով, որը սա ինչ-որ տագնա պետք չի անցնել, սա ընդհանրապես շուկան, interest rate-երի շուկան այդպես է ամեն շաբաթ տատանվում է, եւ ամենամեծ լուրը, որ այս interest rate-երը բարձրացրեց կամ իջեցրեց, հենց դա էր, որ մոտ 10% իրենց սպասածից ավելի տներ վաճառվեցին, ուստի իրենք փորձում են շուկան ավելի առողջ ձևի interest rate-երով control անեն, որպեսզի շատ արագ տանգները չբարձրանա, իսկ այս ամենը իհարկե կապված է էկոնոմիկայի հետ, ուստի դեռ տագնապ չկա, հարգելի բարեկամներ, տանգները առողջ ձևի առաջ են գնում, եւ եթե մտածում եք ձեր տունը վաճառեք, սա շատ ճիշտ ժամանակ է, որովհետեւ ձեր մրցակցությունը ավելի քիչ է, երբ մրցակցությունը քիչ է, սա կոչվում է seller's market, սա վաճառողի շուկա է, իսկ գնորդները շատ են, պահանջը քիչ, ուստի այս ամենը կապված է, ամեն ինչը իրար հետ կապված է, թե էկոնոմիկան, թե unemployment-ը, թե interest rate-երը, ամեն ինչը շղթայված է իրար հետ։ Այս փոքր դադարից հետո կվերադառնանք եւ կխոսենք, թե ինչպես կարող եք դուք հարստություն կարողանաք savings անեք, եւ մինչեւ վերադառնալը մտածեք, արդյոք դուք ձեր աշխատավարձը, երբ որ ստանում եք, դուք ձեզ վճարում եք, թե ոչ։ Կվերադառնանք եւ կխոսենք դրա մասին։ Շարունակում ենք
Շարունակում ենք մեր հաղորդումը, հարգելի բարեկամներ, արդյոք մտածեցիք, դուք ձեզ վճարում եք, թե չէ, ինչպես է հարցը նայեր, որ ինչպես կարելի է հարստություն գանձել։ Նախ ասեմ, որ հարստություն գանձելը դա սխալ բան չի, ճիշտ բան է, բոլորս պետք է այդ ուղղությամբ աշխատենք, եւ հարցը այն էր, որ արդյոք այդ հարցի պատասխանը ինչպես կարելի է գանձել, առաջի հարցը, որ դուք ձեզ պետք է տաք, արդյոք դուք ձեզ վճարում եք, երբ աշխատավարձ եք ստանում, թե չէ։ Ինչ է նշանակում դա։ Ընդհանրապես, երբ որ որևէ գումար, որ ամսական, թե self-employed եք, թե W2 եք, որևէ գումար, որ ստանում եք, այդ ձեր ամսական ծախսերը 70%-ը պետք է կազմեն, 70%-ը ծախսեք ձեր ամսական ծախսերի վրա, եւ եթե պարտքեր ունեք, 20%-ը պետք է այդ պարտքերը վճարեք, որպեսզի պարտք չունենաք, և մնացած 10%-ը դուք ձեզ պետք է վճարեք։ Դա շատ կարևոր կոնցեպտ է, որ կարողանաք հարստություն գանձել և կզարմանաք, պատկերացրեք, եթե վերջի 10 տարին այդ ֆորմուլայով աշխատեիք, 70%-ը ձեր ամսական ծախսերին գնար, և 20%-ը ձեր պարտքերի դիմաց վճարեիք, և 10%-ը պահեիք ձերս որպես աշխատավարձ։ Մեկ-մեկ աշխատավարձ ենք ստանում, մեր չեկը ծախսվում է ամսվա մեջ, և չենք տեսնում, թե այդ փողը ուր գնաց։ Ուստի պետք է կանգնեցնեք դա ինչ-որտեղ, ձեր ծախսերը նայեք, գրեք, հաշվեք, և որպեսի կարողանաք առողջ ձևի այդ 70%-ի մեջ տեղավորեք ձեր ամսական ծախսերը, որ կարողանաք մնացած 30%-ը վերցնեք, ձեր պարտքերը վճարեք, և 10%-ը ձեզ աշխատավարձ վճարեք, որովհետև շատ կարևոր է, որ դուք ձեզ վճարեք, որովհետև ոչ մեկ ձեզ չի վճարելու։ Ուստի սա է գաղտնիքը, մի քիչ եկող շաբաթ մի քիչ ավելի մանրամասը կխոսենք։ Շատ արագ ձևի ուզում եմ խոսեմ, թե PMI-ը ինչ է, որովհետև PMI-ը եթե ունեք ձեր ամսեվճարների հետ, արդյոք պետք է ճիշտ է վերաֆինանսավորել, թե ոչ, պատասխանը այո է, որովհետև PMI-ը ձեր payment-ին ոչ մի բանով չի օգնում, դա ուղղակի insurance է, դուք վճարում եք բանկի համար, ուստի եթե PMI ունեք, անպայման նայեք, որ վերաֆինանսավորեք ձեր mortgage-ը ինչքան շուտ հնարավոր է, որովհետև այդ PMI-ի գումարը ինչքան որ է, կարող է արդեն դուք վերաֆինանսավորելուց հետո կարող է այդ ամենը գնալ ձեր payment-ի, ձեր ամսեվճարի և ձեր տան պարտքի դիմաց։ Իսկ շատ արագ ձևի եկեք անցնենք, ուզեմ մի քիչ խոսենք այս շաբաթվա մեր գեղեցկուհիների մասին, որը նախ առաջինը Glendale-ի College Hills շրջանում է, եթե ծանոթ եք, սա Glendale College-ի մոտ սարերի մեջ է, գեղեցիկ տուն է, ինքը շատ մեծ տուն է, բարձր սիլինգներով իհարկե, և իհարկե view-ել ունի, և ամենակարևորը, որ ինքը, եթե դուք մեծ ընտանիք եք, սա կարելի է, որ ձեզ հարմար լինի, 3 մեքենայի կանգար ունի, 4 ննջասենյակ, 3 բաղնիկ, և 2859 square feet, և հողակտորը 8900 square feet է, ինքը շատ գեղեցիկ տուն է, և պատրաստ է ձեզ համար, սա դեռ շուկայում չէ, մոտ մեկ շաբաթ դեռ պետք է, որ շուկայում չլինի, որտեվ իրենք պատրաստվելու գործեր ունեն, և ինչպես ասեցի, այն անձինք, ովքեր որ մեր հետ որակավորվեն լոնի համար, նրանք առավելություն ունեն այս տունը վերցնեն և տանտեր դառնան հենց այս տանը, ուստի College Hills-ում, եթե դուք Glendale-ում տուն եք նայում, սա հարմար տուն է, և գնի համար հեռաձայնեք, և սիրով կպատասխանենք ձեր հարցերին։ Իսկ Granada Hills-ի մեր գեղեցկուհին, որ դեռ շուկայում չէ, դեռ պետք է իմ կարծիքով եկող շաբաթ սա շուկա մտնի, ուստի արագացրեք, եթե նայում եք Granada Hills-ում 3 ննջասենյակ, 2 բաղնիկ, իրեն square feet-ը շատ մեծ է, արդեն տեսնում եք 2075 square feet և 7203 square feet, ինքը բոլորովին վերանորոգված տուն է, պատրաստ է, սա կոչվում է turnkey property, նշանակում է բանալին պետք է վերցնեք, մտնեք ձեր տունը և ապրեք։
մետր երկարի իարքե տեղափոխելով մտնեք եւ ապրեք։ Սա է մեր գեղեցիկ տները այս շաբաթվա։ Հարգելի բարեկամներ, մոտենում ենք մեր ավարտին։ Եթե հարցեր ունեք, կարող եք հեռաձայնեք 818-275-1115 հեռախոս համարով, սիրով կօգնենք ձեզ որևէ անշարժ գույքի հարցերով։ Ուստի, եթե հարցեր ունեք, շաբաթվա մեջ էլ հեռաձայնեք, այցելեք aramkarsyan.com եւ search like an agent։ Բարի գիշեր եւ կտեսնվենք հաջորդ շաբաթ։I'm done.